հիմա մեր շրջաններում մեջ ով մեկ բան չկա հայերեն մանավանդ հայկական շրջաններում մեջ բարձրապես միայն ցայն է որ գլսենք ընդհանրապես երկիներուն եւ բادرազմական օթանավներում եւ անօթաչու թողսարկերում այդպես լուրեր կան որ իսրայելյան բանակը Ցամաքային երկուժումը կատարի, բայց հարավային քյուրերն են, այսինքն դարավի սահմանամերձ շրջաններն են, Լիբանանի հարավը, իսկ Իսրայելի հյուսիսը, եւ ոնց հիմնականում հայկական բնակչություն բացարձակապես չկա, եւ նաեւ լիբանանցի բնակչությունը արդեն դեղահանված է։ Լիբանանի հարավի շրջանը եւ Բեկայի շրջանը ավելի հաջողակի էին հարվածները, ասվեցին մեկ տարվա մեջ մեկ տարի 2 ամիս, իսկ այսօրվա դրուճակին 3 արդվն է իվեր Բեյրութի հարավային արվարձանը Գերմպակոցի։ Դայավին մեգուգես տարի առաջ էր որ բادرազմ թատրեցավ։ Մտահոգ են, բայց մինչև այսօր որևէ մեգասին գիրեք ոչ որոշում կա ոչ բան կա, որովհետև դայավին լավ չեն կասկածան ինչ կբադահի, բայց համայնքը անշուշտ մտահոգ է, որովհետև բادرազմին առաջ նաև գար Լիբանանի տնտեսական եւ ընկերային խորհրդատապը 2019 իվեր, որ Թրամփի շատ մեծ անկում արժանացրեց եւ դժվարություններ կան ընդհանրապես այսինքն բادرազմ անգախ է անշուշտ բادرազմը կայֆ քիչ դժվարություններ հիմա նաև կստեղծվեն քիչ ապահովական դժվարություն տեվ ինչպես որ նախավեսի հայկական շրջաններն հերոյ են բաղադրումները բայց ցայները գլսին եւ ընդհանուր վիճակի եղի բادرազմական վիճակ դրանք թիրախավոր է քաղաքացիական շենքեր երբեմն ասելով որ ոնց զենքի բայասներ կան երբեմն նաև թիրախավոր ոչ միայն շենքը միայն հadoop հարգապաշտի ասելով որ այդ հարգապաշտի մեջ բացախանադու անցնա Հեզբոլլային հիմա ասիգա բնականաբար ոչ կնանք երկել ոչ կնանք հաստատել բայց ըստ իրենց դերախավորեն զենքի բայասները եւ զենքի կորձարանները որոնք ընդհանրապես Բեյրութի հարավային շրջաններում մեջ ու որ Հեզբոլլայի անդամներ կամ աջակիցներ կփնագին բայց նաեւ Գերմպակոցեն շատ մեծ մասշտաբով շատ ավելի զորավոր մասշտաբով Լիբանան հարավային շրջանները, հարավային քյուրերը եւ Բեկայի քյուրերը, այդ շրջանները ուր ընդհանրապես Հեզբոլլայի աջակիցները մեծամասնություն են։ Իրենք սելով որ թե գիտիրախավոր են բادرախանադու անցիկ եւ թե ենթակառուցված ինչ որ կոկտակորձերի հրթիռ արտակման հրթիռներ ու կորձարաններ եւ բահեսներ